Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, նորից արևս շողում է, կարծես թե երեկվա եղանակի հետ ընդհանրապես կապ չունի այս օրը, ինչը մեզ շատ ուրախացնում է, որովհետև երեկ բավականին ցուրտ էր, մի քիչ մրսեցինք, նորից ինչ-որ պահած տեղերից հանեցինք տաք ավելի վերարկուները, բայց այսօր կարծես թե նորից եղանակը զգացնել է տալիս, որ արդեն գարնան վերջին ամիսն է և պետք է ինչ-որ ձևով սկսի տաքանալ, հարգելի հեռուստադիտողներ, ATV հեռուստաընկերության ուղեղ եթերում առաջին ծրագիրը սկսված է, ես Անիդաշյանը, իմ սիրելի գործընկերուհու Դիանա Խերանյանի հետ միասին սիրով ողջունում ենք ձեզ, բարի լույս։ Բարի լույս Անի, բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, սիրով ողջունում ենք ձեզ մեր տաղավարից և իսկապես մեր այս ուրախ և վառ տրամադրությունը փորձելու ենք երկու ժամ շարունակ փոխանցել էկրաններից այդ կողմ, ինչպես Անին նշեց, այո, գարունը կարծես մայիս ամիսն է, իհարկե վերջն է մոտեցել, բայց գնալով եղանակը տաքանում է և մեր սրտերը ավելի է ջերմանում։ Այնպես որ մնացեք մեզ հետ, քանի որ այսօր ևս ունենալու ենք շատ հետաքրքիր հյուրեր։ Այո, ես սովորաբար արդեն մեր հեռուստադիտողները գիտեն, հատկապես երբ գալիս եմ աշխատանքի, այսպես աչքի տակով անցկացնում եմ նորությունները, թե ինչ իրադարձություններ են տեղի ունեցել, իհարկե վատ նորություններին ընդհանրապես չեմ անդրադառնում, նույնիսկ չեմ էլ ընթերցում, արդեն բոլոր նմանատիպ լուրեր տարածող կայքերին unfollow եմ արել, այսպես էլ իմացեք, այո, այն ավելի թեթև, ավելի ուրախ, ավելի տրամադրություն բարձրացնող հետաքրքիր և տարօրինակ։ Այսօր տարօրինակ թե հետաքրքիր արի։ Ուրախալի փաստ է ամեն դեպքում, հայտնի ռուս դերասան Պավել Պրիլուչինին բոլորը գիտեն և վերջերս շատ հաճախ խոսում էր նրա սիրային հարաբերությունների մասին Զեփյուր Պրտյանի հետ, որովհետև նա մեր հայրենակցուհին է, այո, լույս աշխարհին եկել նրանց երեխան, շնորհավորում ենք, չեմ կարող ասել աղջիկ կամ տղան, որովհետև նրանք գաղտնի են պահում սեռը, այս սրանից եմ ցանկանում խոսել, լուրը շատ ուրախալի է, որովհետև յուրաքանչյուր երեխայի ծնունդ ինքնին արդեն մեծ ուրախություն է աշխարհի համար, բոլորիս համար, ամեն դեպքում ես այդպես եմ մտածում, շնորհավորում ենք, բայց նաև ցանկանում եմ հետևյալ թեմային անդրադառնալ, թե ինչու են թաքցնում երեխայի սեռը, ինչու են թաքցնում երեխայի սեռը, ինչու են հրապարակում լուսանկարներ վրան դնելով, չգիտեմ, խնձորիկ, սմայլիկ, հեշտագ, սրտիկ, ամեն ինչ բացի երեխայի դեմքից, և սա ոչ միայն հայտնի մարդիկ, այլև բոլորը, ինչ-որ տենդենց է դարել, երեխան ծնվում է, նկարում են, բայց երեխայի դեմքը գոյություն չունի, այնտեղ միայն ինչ-որ սմայլիկներ են, տարբեր տարատեսակ, այ քո կարծիքն եմ ցանկանում իմանալ այս հարցի վերաբերյալ։ Մարդիկ կան, որ չեն ուզում հրապարակել երեխայի նկարը, մտածելու որ հանկարծ եւի սնահավատություն է կարծում, որ աչքով չտա։ Դե թող ընդհանրապես չտեղադրեն։ Ես համամիտ եմ քեզ հետ, որովհետեւ ես էլ այդ տեսակին չեմ պատկանում, բայց մարդիկ կան, որ չգիտեմ, եւի ուզում են ասեմ, որ երեխան լույս աշխարհը եկե, ամեն դեպքում ցույց չեն տալի, որ աչքով չտա, բայց դա է։ Հիմա ես իմ հստակ, այո, տեսանկյունը կներկայացնեմ մեր հեռուստատիտողների համար էլ հասկանալի լինի, կամ ընդհանրապես պետք չէ տեղադրել սանկար, հատկապես գիտեք ինչն է, ինձ մոտ ժպիտ առաջացնում, ծիծաղ առաջացնում, որ այս տենդենցը, ինչպես արդեն նշեցի, ոչ միայն համաշխարհային ճանաչում ունեցող մարդկանց մոտ է տարածված, այլև բոլորի, ճիշտ է։ Լավ է կարելի երեխայիք ունեցել, մենք միայն ուրախ ենք այդ առիթով, շնորհավորում ենք, առողջություն ենք մաղթում, թող աշխարհի բոլոր բալիկներն լինեն առողջ, երջանիկ, ապրեն խաղաղ երկնքի տակ, բայց եթե նման մտավախություններ ունեք, որ վատ էներգիա, չար աչք, չգիտեմ ինչ, նման սնահավատություններ, ապա այս պարագայում ավելի լավ կլինի ընդհանրապես միայն հայտնել գրավոր տեսքով, որ դուք երեխայք ունեցել, ընդունեք շնորհավորանքները, բայց երեխայի դեմքին նման սմայլիկներ չտնենք։ Երբ որ ես լինեի այդ երեխան և մեծանայի տեսնեի, ինչ նկարներ են հրապարակել, իմ դեմքի փոխարեն ինչ սմայլիկներ են դրել, ես շատ կվիրավորվեմ։ Այո, շատ կվիրավորվեմ։ Երեխայի սեռը, ինչպես դու ես նշում, Անի, երեխան պետք է լինի կամ աղջիկ, կամ տղա, ես դրա թաքցնելու իմաստն եմ։ Չէ, Դիանա ջան, մենք այնպեսի դարաշրջանում ենք ապրում, որ չես կարող ասել կամ աղջիկ, կամ տղա, այնպես որ ցավոք սրտի արա։ Այո, բայց ամեն դեպքում սեռը թաքցնելու միտքն էլ չեմ տեսնում, չգիտեմ, սա մեր կարծիքն է, յուրաքանչյուրը ունի իր կարծիքը, իր տեսակետը, բայց իմ կարծիքը ամենաճիշտն է այս դեպքում։ Ես համաձայն եմ քեզ հետ, Անի, այո, որտեւ ինձ էլ համամիտ է քո կարծիքին։ Եվ նաև հետևյալ տենդենսն է նկատվում, երբ դեռ նորածին երեխաների համար բացվում է սոցիալական էջեր, ինստագրամյան էջ, տիկտոկյան էջ, ֆեյսբուքյան էջ, սրա մասին ինչ կասես։
Ani ce șnosoți, ies iepevce ce mnecatele pasta vor e poker e rehain. Norațin ce? Baiți asta e ciorsi. Da, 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 երեխաներին տանում են նկարահանման ծնողները։ Այսպես տանջելով, նոր ծնված երեխաներին։ Այսպես կողովների մեջ, գլխարկներով փաթաթված իրան քնած են ու բոլորը նույն դեմքը ունեն։ Նկատել ես, ոնց ֆոտոշոփ են անում այդ երեխաների նորածին, որ կարելի է ուղղակի մեկ նման ֆոտոշարք անել եւ բոլորին տրամադրել, որ դա տարբերություն չկա, չէ՞։ Բոլորն են նույն ձևը, ես դեմ եմ անի, որ փոքր երեխաները ընդհանրապես սոցցանցերում լինեն։ Ապրես Դիանա։ Լավ աղջիկ ես, գիտես դու ոնց որ թե։ Քիչ-քիչ լավ աղջիկ ես դու գալիս կամած, կամած։ Հա, դա նաև դրա իմաստը չեմ հասկանում, երբ որ սոցիալական կայքերում երեխաները առանցին իրենց էջերն են ունենում, չգիտեմ։ Միգուցե ես եմ սխալ, բայց չէ, ես սխալ չեմ։ Չէ, չէ, սանի միանշանակ։ Լավ, հիմա կասեք, բա ուր է Ագնեսան։ Բա ուր է Ագնեսան։ Ագնեսան այսօր որոշել է մեզ սոված թողնել, հարգելի հեռուստադիտողներ։ Ասես, ինչ ուզում եք արեք, ձեր գլխի ճարը տեսեք, ինչպես ասում ենք, բացեք սառնարանը, մի բան կպատրաստեք կուտեք, եթե չէ, մի բան կպատվիրեք կուտեք, բայց այսպես կարելի է վարվել։ Դե չէ, անի, իսկապես Ագնեսի արած արած չէ։ Չէ, չէ։ Չէ, հիմա տեսնենք սառնարանում։ Բայց ես պետք է զանգահարեմ ընթացքում հաղորդման։ Զանգահարենք։ Տեսնենք որտեղ է Ագնեսան, ինչու որոշեց այսօր։ Լավ, ես գիտեմ ինչու որոշեց այսօր մեզ լքել, այսպես ասեմ, ժամանակավոր, որովհետև այսօր մենք շատ հյուրեր ենք ունենալու, երբ որ ունենում ենք խոհանոցային հատված, երկու հյուր ենք ունենում, բայց այսօր երեք հյուր ունենք եւ շատ կարևոր հյուրեր եւ այս դեպքում նաև ներելի է Ագնեսի բացակայությունը, բայց ասեմ, որ մենք քեզ շատ կարոտում ենք, երբ որ դու մի օր չես գալիս։ Տեսակ տխուր է, չէ՞։ Տխուր է անցնում ուղղակի այդ ակտիվությունը մեզ մոտ պակասում։ Երեք ժամ այնքան ծիծաղեցինք, որ այսօր պատերնել լրացնել, կարծում եմ։ Լրացրիք, ամեն դեպքում ողջունում ենք մեր շատ սիրելի գործընկերուհուն, կարծում եմ ընթացքում կունենանք ժամանակ նրա հետ կապնվելու, խոսելու, ինչ ոչ նաև տեսազանգի միջոցով կփորձենք հասկանալ հնարավորություն ունենք թե ոչ, իսկ այս պահին առաջարկում ենք հարգելի հեռուստադիտողներ տեսահոլովակ դիտել, որից հետո կվերադառնանք եւ արդեն կողջունենք մեր հյուրին։ Շարունակվում է առաջին ծրագիրը ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում։ Պարտադիր ամեն անգամ ես պետք է մազերս այսպես ուղեմ, չգիտեմ ինչ որ վզնոցս ուղեմ, այդ ընթացքում միշտ ես եթերում հայտնվում եմ։ Դե հասկանում ես, ամեն ուղիղ եթերը դա այնպեսի բան է, որ իսկապես ուզում եմ անտալ հիշեցնել, որ մենք ուղիղ եթերում ենք, հասկացա՞ք, ես դա համար մոնտաժի պահանջում ուղիղ եթերը։ Շատ լավ։ Հարգելի հեռուստադիտողներ, ես ցանկանում եմ մեծ սիրով ներկայացնել մեր հաղորդման գործընկերոջը։ Հատկապես հեռուստաէկրանների առջև հրավիրում եմ բոլոր նրանց, ովքեր զբաղվում են ձկնաբուծությամբ։ Առաջին ծրագրի գործընկերն է AMG Group-ը, որը ձկնաբուծությամբ զբաղվող ընկերություններին առաջարկում է աննախադեպ ցածր գնով ձկանկեր, երկու տեսակի կարմրեցնող և սովորական, 20% յուղայնությամբ, 40% պրոտեինացված, վիտամինացված, պատվերներ գրանցելու և մեծածաղ գնումների համար կարող եք զանգահարել 096 61 66 65 հեռախոսահամարով։ Շատ հեշտ հիշվող հեռախոսահամար, այնպես որ կարող եք ֆիքսել, գրանցել, մի խոսքով օգտակար հեռախոսահամար բոլոր նրանց համար, ովքեր զբաղվում են ձկնաբուծությամբ։ Եվ առաջարկում ենք, որպեսզի հեռուստացույցից այն կողմ չգնա, քանի որ մեր այսօրվա շատ սիրված եւ սպասված հյուրը շուտով կլինի տաղավարում եւ կունենանք շատ հետաքրքիր հարցազրույց։ Այո, ամեն օր չէ, որ մեր տաղավարում ես մի փոքր բացեմ փակագծերը, լինելու է չեմպիոն։ Չեմպիոն, այո։ Այս մենք սիրում ենք չեմպիոններին հյուրընկալել, նրանց հետ զրուցել, հասկանալ նրանց էմոցիաները, հաջողության հասնելու ճանապարհին, նրանց հետագա անելիքների մասին, մի խոսքով դեռ չեմ ասի ով է լինելու մեր տաղավարում, բայց ինչպես եւ խոստացել էինք հաղորդման հենց սկզբում, այսօր 3 հյուր ենք ունենալու եւ վերջին հյուրով այսպես հաղթական ամփոփելու ենք, ավարտելու ենք այսօրվա առաջին ծրագիրը սպորտի սիրահարներին եւ ընդհանրապես բոլորին առաջարկում եմ այսպես գամված մնալ հեռուստաէկրաններին, որովհետեւ իսկապես այնպեսի հյուր ենք ունենալու, որ բացառիկ ունենալու, ով վերջերս բոլորիս զարմացրեց, հիացրեց եւ նրա շնորհիվ եւս մեկ անգամ մենք հայերս
ունեցանք հպարտության զգացում։ Այո, շատ կարևոր զգացում, երբ մեր հայրենակիցները ցանկացած ոլորտում իրենց կարողանում են ըստ արժանվույն դրսևորել, բարձր պահելով ոչ միայն իրենց, այլև բոլորիս, մեր Հայաստանի պատիվը, ծածանել մեր դրոշը, մեր եռագույնը, որը ես համոզված եմ դեռ շատ ու շատ երկրներում հաղթական ծածանվելու է, ես համոզված եմ սրանում, շատ դժվարությունների միջով ենք անցնում, հարգելի հեռուստադիտողներ, մենք հայ ժողովուրդը սենց ի սկզբան է բազմաչարչար այսպես ազգ ենք, բայց եղել ենք կանք ու լինելու ենք, մենք առաջին քրիստոնյա ազգն ենք, և մենք այն ազգն ենք, ով մշակույթ է թելադրում ամբողջ աշխարհին, մենք ունենք շատ տաղանդավոր թե մարզիկներ, թե արվեստի բնագավառի ներկայացուցիչներ, մի խոսքով հայերի մասին ամբողջ աշխարհն է խոսում եւ այդպես է լինելու է։ Այո, մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում անի։ Մենք մեզ բոլորից էլ կգերադասենք։ Մի փոքր ուղումներ պետք է մտցնել այս նախադասության մեջ, թե չէ մենք մեզ ոչ ոքի չենք գերադասում, արդեն շատ եղավ։ Այո, ես համաձայն եմ քեզ հետ։ Պետք է խոսել ճիշտ։ Ճիշտ է, սա։ Բոլորը կգերադասեն մեզ ավելի։ Իհարկե, համաձայն եմ քեզ հետ, այո։ Շատ լավ։ Այս պահին ինչ ենք անում, ինչ մեր հյուրը կգա տաղավար, կհրավիրենք նրան տաղավար, այս պահին կասեք, թե ինչ ենք անում։ Երևի թե կդիտենք տեսահոլովակ։ Այո, կդիտենք տեսահոլովակ, որից հետո եւս մեկ անգամ հիշեցնում եմ, որ շատ կարևոր հյուր ենք ունենալու չեմպիոնների ներելու մեր տաղավարում։ Տեսահոլովակից հետո սիրով կողջունենք նրան։ Եվ եկավ ճիշտ ժամանակը, սիրելի հեռուստադիտողներ, որպեսզի ամփոփենք այսօրվա մեր առաջին ծրագրի հաղթանակած եթերը, եւ առաջարկում եմ մեդալ ես գրավել։ Մեդալ եմ գրավել, եւ ոչ մեդալ չեն գրել, մեդալը շահում են։ Շահում են։ Հա, գրավում են։ Խառնվեցի։ Կարևոր չի, կարևոր մեդալն է, կարծում եմ, որը մենք այսօր կրեցինք պատվով։ Ոգեշնչվել ես։ Ոգեշնչվել եմ, այսպես հաղթանակած դրամատրությամբ ուզում եմ ամփոփենք այսօրվա եթերը, բայց միջև ամփոփելը մի հատ Ագնեսային կզանգ ես։ Ես ակցենտ մտա, ինչ առաջարկում, ասենք սոված ենք, ինչ պետքա ուտենք, չէ՞։ Ես հիմա կզանգեմ, տեսնենք ինչ կասի։ Ինչու եմ ես լքել։ Զանգը գնաց։ Այսպես կպահեմ, որ պիսի լսվի։ Ալո։ Ագնեսա ջան, ողջույն։ Ողջույն։ Ձեր շատ սիրելի գործընկերուհի Անի Դաշյանն է ձեզ անհանգստացնում ուղիղ եթերից։ Բարի լույս Անի, բարի լույս։ Բարի լույս, մեր հեռուստադիտողները քեզ լսում են հիմա։ Մեր բոլոր հերոսարիտողներին բարի լույս, հրաշալի օր, զանգել եք, որ ասեմ։ Զանգել եմ, որ գժական օր ասելիս բացի, մի հատ ասես, բա ինչ ուտենք մենք հիմա, սոված ենք։ Ուրեմն բացում եք սառնարանը, Անի ջան։ Սառնարանում կա պանիր։ Պանիր, всё, ունենք։ Ուզում եմ բավական է արդեն։ Պանիր, հա, բացում եք սառնարանը, ունենք պանիր, այնտեղ մի քիչ հաց կա, կարող եք հաց ուտել։ Այսօր սոված ենք։ Ես հիշում եմ, որ երեք ասեցի, որ իմ սառնարանում թթված մածուն կա։ Այո, ես որոշեցի այսօր չգալ աշխատանքի, այդ մածունից ձեզ համար կարկանդակներ ցխել, վաղը կարմիր գլխարկի շորերը հացնեմ գամ, որովհետև վաղը մեր խոհանոցում հյուր ունենք։ Այո, վաղը մեր խոհանոցում հյուր ունենք։ Շնորհակալություն Ագնես, շատ շնորհակալություն, որ դու մտածել ես մեր մասին նույնիսկ տանը։ Մենք հիմա ամփոփում ենք եթերը, քո գժական բառը մեզ շատ պակասում էր, կարող ես հաջողություն ասել մեր հեռուստադիտողներին, վաղը արդեն կհանդիպենք կարկանդակներին էլ սկսպասենք։ Այո, ես վաղը կարմիր գլխարկի շորերով, կարկանդակներով կգամ։ Միայն գայլին չբերես Ագնես, խնդրում ենք։ Գայլին չբերես, Դիանան ասում է։ Չէ, ռոստորների հետ եմ գալու, նրանց ուղեկցությամբ կարծում եմ որևէ տհաճ միջադեպի չենք հանդիպի վաղը։ Ես կգամ տարկանդակներով, ես վաղը ոչինչ չեմ պատրաստի, քանի որ իմ տաղավարում, մեր տաղավարում զրնկալվելու է Վիվալդի հոլի խոհարարը։ Այո, այո, շատ համեղություններ ենք ուտելու։ Շնորհակալ ենք քեզ Ագնես ջան, քեզ էլ գժական օր ենք մաղթում։ Մենք դեռ այսօր հանդիպելու ենք։ Այո։ Անշուշտ, անշուշտ երեկոյան կհանդիպենք, սիրելի հեռուստադիտող, ձեզ բոլորից լավ պայծառ օր, եւ հիշեք, որ արևը ձեր ներսում է, ձեր բոլորից գժական ու լավ օր։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ։ Կհանդիպենք առայժմ։ Այո, առայժմ։
Mi pokri kalevel agresiv. Agnes Aidzen, zaine karotel eink, karotnel arank argere herostaditogner, kartsumem statsvats ver mer aisorva arachin tsragire, hetakrkir zruisnerov yev karevor hyurerov, inchpes Tsianan arten nshets hagtakan enk anpopum yev mitesak ait zgatsogutyun e hpartutyan mez el aveli parurel e kartsumem ayn pokhantsetsink naev tses, iskapes vor amen ankam yerp testumem te vorkan hamest անձնավորություններն մեր չեմպիոնները, ինչքան համեստ են իրենց վարվելակերպը, ապրելակերպը, խոսելաձևը, ես հասկանում եմ, որ այնուամենայնիվ ամեն ինչ կորած չէ։ Մի խոսքով, հարգելի հեռուստադիտողներ, ձեզ լավոր ենք մաղթում լավ լուրերով, լավ դրամատուրգիայով, այո, և նաև հիշեցնում ենք սիրով, որ մեր հաղորդման գործընկերն է AMG Group-ը, որը ձկնաբուծությամբ զբաղվող ընկերություններին առաջարկում է աննախադեպ ցածր գնով ձկանկեր, իդեպ երկու տեսակի կարմրեցնող և սովորական, 20% յուղայնությամբ, 40% պրոտեինացված, վիտամինացված։ Եվ նաև առաջարկում ենք զանգահարել հեռախոսը համարով և պատվեր ներգրանցել 096-61-66-65։ Հեռախոսը համարն էլ ասացինք անի, մեր գեղեցիկ ու հիշարժան առաջին ծրագիրը կարծում եմ մոտենում է իր ավարտին։ Բայց մենք ժամանակ ունենք, իսկ ինչ ենք ուզում ամփոփել, ինձ թվում էր մենք պետք է շատ շուտ ամփոփենք, Տիան ջան, մենք դեռ ժամանակ ունենք։ Դե սիրով զրուցենք անի, կարող ենք այսպես մանրամասն ամփոփել այսօր։ Սառնարանում ասեց պանիր կա, հաց կա, հա, հաց ինչ է սառնարանը, պանիրը, բայց ես պանիր չեմ սիրում այդքան։ Դու պանիր չես սիրում, բայց ես պատվիր եմ, չգիտեմ։ Չգիտեմ, ես կարծում եմ, որ այնտեղ կլինի նաև բանջարեղեն ամեն դեպքում, բայց դու կարող ես նաև ախորժակ պահել, որովհետև ինչպես արդեն նշեցինք, վաղը Ագնեսը կարկանդակներն են բերելու։ Եվ բացի այդ Վիվալդի հոլի շեֆ խոհարարն է լինելու մեր տաղավարում, իսկ ես հավաստիացնում եմ մեր հեռուստադիտողներին ևս, որ ես շատ-շատ փորձել եմ Վիվալդի ճաշացանկից ամեն ինչ, թե աղցաններ, թե տակուտեսները, հենց այնպես խոսքեր և գովազդի համար չեմ ասում սա, իսկապես որ քիմքին հաճելի համեղ խոհանոց է, և դրանում կհամոզվեմ վաղը նաև իմ գործընկերները, բոլոր նրանք, ովքեր չեն եղել ինչ-ինչ պատճառներով դեռ չեն եղել Վիվալդիում, վաղը կհամոզվեն, որ իսկապես որ անմահական համեղ է պատրաստում մեր շեֆ խոհարարը։ Կարծում եմ շատ քիչ մարդ է։ Այնպես որ ախորժակ պահիր, ես որ ես պահել եմ, այնպես որ վաղվա այդ։ Դու շտապելու ես նաև ներկայացման։ Այո, ես ներկայացման եմ այսօր անի, և կարծում եմ նույնիսկ 13-ին 13:00-ի ներկայացմանն է, այսպիսի ռիթմով ենք աշխատում հարգելի հեռուստադիտողներ։ Նույնիսկ նախաճաշելու ժամանակ չկա անի ջան, այնպես որ կարևորը գնա երեխաներին ուրախացրու, հոգևոր սնունդ կստանա, որովհետև կարևոր գործ է կանոն դուք, որ ներկայացումներ լինելու։ Այսօր մատնաչափիկ։ Մատնաչափիկ, այո, մենք առիթ ունեցել ենք դիտելու, Դիանան հրավիրել էր, իսկապես որ շատ այսպես գեղեցիկ, մանկական, հաճելի, դրական էմոցիաներ փոխանցող, այնպես որ երեխաներին կարող եք տանել հարգելի հեռուստադիտողներ, պատանի հանդիսատեսի թատրոնում է խաղում Տիանան, Տիանայի գովազներ արեցի, գումարը կվերցնեմ եթերից հետո, իսկ այս պահին արդեն ձեզ մաղթում ենք լավ լուրերով, ժպիտներով, ինչպես ասում է Ագնեսը, գժական օր, կհանդիպենք վաղ արդեն և կամփոփենք աշխատանքային շաբաթը, ժամը 10-ից սպասում ենք ձեզ ATV հեռուստաընկերության առաջին ծրագրի շրջանակներում։